Այս հոլովակում կխոսեմ 2024 և 2025 թվականների մասին, բայց նախ խոսեմ այն մասին, թե ինչու որոշ ժամանակ նոր տեսանյութեր չեմ ունեցել։ Պատճառը այն է, որ ես բացում եմ վճարովի, առցանց, հոգևոր աճի և զարգացման կենտրոն։ Շատ տարիներ առաջ, երբ ես ձեռք էի բերում գիտելիքներ, ցանկացա գիտելիքներ ձեռք բերել նաև հայերենով։ Հայերենով մի քանի հետաքրքիր տեսանյութեր գտա ու վերջ, բայց դրանք իրար կապել ու ինչ-որ բան ստանալ հնարավոր չէր։ Ես նպատակ դրեցի և որոշեցի ստեղծել ալիք, որպեսզի հնարավոր լինի հայերենով գիտելիքներ ձեռք բերել։ Ես ինքս ձեռք եմ բերել գիտելիքները ռուսերենով։ Սկզբից դժվար էր գիտելիքներ ձեռք բերել, թարգմանել և տեսանյութեր հավաքել։ Երբ ստեղծում էի տեսանյութ կառավարման տեսության մասին, ես կես տարի աշխատեցի այդ տեսանյութի վրա, չհաշված այն տարիները, երբ ես ինքս էի ծանոթանում այդ թեմային։ Այսօր իմ ալիքում հայերենով տարբեր թեմաներով տեսանյութեր կա։ Կառավարման տեսություն, որը ամենալավն է աշխարհում։ Հանրային անվտանգության հայեցակարգ, թվաբանություն, աստղաբանություն, էզոտերիկա, հոգեբանություն, քաղաքականություն, գլոբալ քաղաքականություն, հիվանդությունների առաջացման պատճառները և այլն։ Այսպիսով ես կատարեցի իմ նպատակը։ Ես ստեղծել եմ մոտ 150-160 տեսահոլովակ և ոչ մի դրամի օգուտ չեմ ստացել։ Դա իմ նպատակը չէր։ Երբ կատարեցի հայերեն ալիք ստեղծելու նպատակս, սկսեցի հուշումներ ստանալ, որ արդեն ժամանակն է վճարովի հիմունքներով առցանց դպրոց ստեղծելու։ Գիտելիքը էներգիա է, փողը նույնպես էներգիա է։ Իսկ մենք գիտենք, երբ էներգիա ես տալիս, պետք է էներգիա ստանաս, որ բալանսը պահպանվի։ Իսկ բալանսի պահպանումը տիեզերքի օրենքներից մեկն է։ Այսպիսով ես սկսեցի շատ հուշումներ ստանալ, որ ժամանակն է իջնել երկրի վրա, այսինքն ժամանակն է աշխատանքի դիմաց էներգիա ստանալ փողի տեսքով։ Այսօր ես զբաղվում եմ հոգևոր կենտրոնի ստեղծմամբ և արդեն հոգևոր աճ և էզոտերիկա թեման պատրաստ է։ Աստիճանաբար կլինեն բոլոր թեմաները, որոնք իմ YouTube ալիքում են։ Պայմանների հետ կարող եք ծանոթանալ անցնելով հղումով, որը կլինի տեսանյութի ներքևում։ Իսկ հիմա խոսեմ 2024 և 2025 թվականների մասին։ Թվագիտության մեջ ենթադրվում է, որ յուրաքանչյուր մոլորակ էներգիա է, և հետևաբար, երբ առաջանում է ինչ-որ կապ մոլորակներից մեկի հետ, աստղաբանները կարծում են, որ մենք մտնում ենք ինչ-որ էներգիայի գոտի։ Օրինակ այժմ 2024 թվականը համարվում է կարմայի տարի։ Ինչու՞։ Քանի որ կարմայի խորհրդանիշը 8 թիվն է, իսկ 2 գումարած 0 գումարած 2 գումարած 4 հավասար է 8-ի։ Քանի դեռ 2024 թվականն է, կարելի է հասցնել ինչ-որ բաներ անել այս տարում։ Մի քիչ կխոսեմ 2024 թվականի մասին, հետո կանցնեմ 2025 թվականին։ Հիշեցնում եմ, որ 2024 թվականը կարմայի տարի է։ Կարման կանխորոշվածություն չէ, կարման պատասխանատվություն է սեփական ճակատագրի համար։ Կարման համընդհանուր փոխկապվածության, համընդհանուր արդարության օրենք է։ Յուրաքանչյուրի կյանքում, ինչպես հավատում էին մեր նախնիները, կան մի շարք կանոններ, որոնք պետք է պահպանվեն գործողություններով։ Եթե դրանց հետևում են, ապա մարդիկ կուտակում են դրական էներգիա։ Իսկ եթե չեն հետևում, ապա կուտակում են բացասական կարմա։ Սեփական որոշումների համար պատասխանատվություն ստանձնելը շատ օգտակար է։ Կարմայի տարում անհրաժեշտ է վերլուծել այն, ինչ դուք արել եք վերջին 8 տարիների ընթացքում։ Այն դրական կամ բացասական կյանքի դրվագները, որոնք եղան այս 2024 թվականին, կապված են նախկին 8 տարիների ձեր ապրած կյանքով։
Շատերը մաքրված կմտնեն 2025 թվական եւ շատ կարեւոր է նոր սխալներ չանել։ Եթե այս 2024 թվականին կային խնդիրներ որոշ մարդկանց հարաբերություններում, այս թվականը ցույց տվեց դրանք։ Այնպես որ ճիշտ կլինի, որ մարդիկ շնորհակալություն հայտնեն դասերի համար, որոնք մենք պետք է անցնենք այս կյանքում։ Կարևոր է հասկանալ, որ տիեզերքը բոլորի հանդեպ տրամադրված է դրական։ 2024 թվականում պետք է պլանավորել, նպատակ դնել, լսել ինքներս մեզ, զբաղվել հոգևոր աճով։ Խորհուրդ է տրվում ներել, բաց թողել բացասականը։ Խորհուրդ է տրվում ավելի շատ սեր ցուցաբերել հարազատների նկատմամբ, ավելի շատ հոգ տանել նրանց մասին։ Խորհուրդ է տրվում ավելի շատ զբաղվել մեդիտացիաներով։ Մեդիտացիայի ամենօրվա պրակտիկան մարդուն սովորեցնում է շատ ավելի արագ եւ խորը սուզվել ուղեղի այնպիսի վիճակի մեջ, որում մարդը ի վիճակի է լսել իր մտքերը, իր գաղափարները, իր զգացումները, զգալ այն, ինչ ուզում է, լսել իր նպատակները եւ ստեղծագործել։ Մոտենում է նոր տարին, ինչպես ճիշտ դիմավորել։ Մենք արդեն գիտենք, ամեն ինչ ցիկլային է։ Մենք ապրում ենք ցիկլերով՝ գիշեր-ցերեկ, 24 ժամ, 365 օր եւ այլն։ Որոշ ժամանակը մեկ ինչ-որ իրադարձություններ կրկնվում են։ Եվ երկրներում, եւ ամբողջ աշխարհում որոշ իրադարձություններ որոշ ժամանակում կրկնվում են։ Ամեն ինչի համար կան ուժի կետեր եւ խոցելիության կետեր։ Մարդու համար ուժի կետը ծննդյան օրն է, իսկ խոցելիության կետը բեղմնավորման ժամանակը։ Երկրի համար խոցելիության ժամանակը դեկտեմբերի վերջն է, հունվարի սկիզբը։ Նոր տարին նշելիս երկրի համար խոցելիության կետ է։ Այս ժամանակ մենք պետք է ճիշտ քայլեր անենք։ 157-րդ հոլովակում մանրամասն նկարագրել եմ ինչ ծառ ձեռք բերել եւ ոնց զարդարել ծառը, որպեսզի ճիշտ եւ դրական էներգիաներով ծրագրավորենք 2025 թվականը։ Կարճ հիշեցնում եմ, որ կտրված ծառը խորհրդանշում է մահ։ Լավ կլինի ձեռք բերել ծաղկամանով որևէ ծառ։ Ծառայի դեպքում, եթե զարդարում եք արհեստական տոնածառ, ապա հիմքը սարքեք այնպես, որ տպավորություն ստեղծվի, իբր ծառը հողի կամ ծաղկամանի մեջ է, եւ անպայման տոնածառի հիմքում դրեք 1 կամ ավելի աճող ծառեր կամ ծաղիկներ ծաղկամանի մեջ։ Անցնենք 2025 թվականին։ 2025 թվականի թվերի գումարը տալիս է 9, 2 գումարած 0, գումարած 2, գումարած 5 հավասար է 9։ Այդ թիվը պատասխանատու է մեր անցյալի հետ կապի համար մեր հիշողությունների հետ, կապի համար մեր տոհմի հետ, կապի համար մեր նախկին կյանքերի հետ, կապի համար անցյալի հետ։ Եթե մարդու ծննդյան թվի մեջ կա 9 թիվը, ապա այդ մարդիկ շատ են կապված անցյալի հետ։ 2025 թիվը որպես 9 մեզ կմաքրի անցյալում եղած ոչ կայուն հարաբերություններից, գործերից, նյութերից, այսինքն այն, ինչը քանդվող է, պետք է դրանից ազատվել։ Եթե չեք սիրում ձեր աշխատանքը, ապա 2025 թվականին փոխեք ձեր աշխատանքը։ 2025 թվականին ազատվեք այն հարաբերություններից, որոնք կայուն չեն։ Փոփոխությունները նոր իմպուլս, նոր հարաբերություններ, նոր աշխատանք, նոր ճանապարհներ կբացեն եւ նոր հույսեր կտան։ Մեր ապագան կազմավորում ենք մենք, ամեն մեկը իր համար։ Մենք պետք է հասկանանք, որ մեր ապագան մենք կազմավորում ենք այստեղ եւ հիմա ռեժիմում։ Ինչ որոշումներ կընդունենք ներկայում, այն էլ կստանանք ապագայում։ 2025 թվականի առաջին 6 ամիսների ընթացքում կլինի ստուգում։ Ինչքանով եք դուք կարողանում ազատվել անցյալի սխալ կամ ավարտվող գործընթացներից, իրերից եւ մարդկանցից։ Իսկ մնացած 6 ամիսների ընթացքում կգան կյանքի դրվագներ,
դասեր, եթե դուք ճիշտ չեք վարվել։ Բնականաբար, եթե ճիշտ մոտենաք հարցերին եւ իրերին, կստանաք դրական զարգացումներ։ Ինչ որ մարդիկ կգնան ձեր կյանքից, ինչ որ իրեր կկորեն, կփոխեք աշխատանքը։ Դրանք ձեզ փորձելու համար են։ Արդյոք դուք կարող եք հանգիստ բաց թողել այն, ինչը արդեն ձեզ պետք չէ։ 2025 թվականը կլինի մաքրման տարի, եւ դրա համար կլինեն բնական աղետներ, այսինքն մեր մոլորակը կմաքրվի։ Այն տեղերում, որտեղ հավաքված են բացասական էներգիա, կլինի որևէ բնական աղետ։ Լավ կլինի, եթե մենք 2025 թվականին մեր տունը, բնակարանը մաքրենք անպետք իրերից։ 2024 թվականը ցույց տվեց բոլորին, թե ինչ պետք է թողնել անցյալում եւ ինչ անել նոր 2025 թվականին, ինչ գիտելիքներ ձեռք բերել, ինչ ուղղությամբ փոխել բնավորությունը։ Իհարկե շատերը կարող են չհասկանալ, համարելով, որ այս տարին էլ այսպես անցավ։ Հիմնական աշխատանքը, որ ամեն մարդ պետք է անի 2025 թվականին, զբաղվել հոգևոր աճով, որովհետև 9 թիվը ամենահոգևոր թիվն է։ Հոգևոր աճը կազմված է 4 բաղադրիչներից՝ բարոյականություն, իմաստություն, ուժ, այսինքն զբաղվել մարմնամարզությամբ եւ չափի զգացում։ Նախկին դարում 1900-ական թվականներին մեկը նշանակում է առաջ գնալ պայքարի դիմակայության միջով, հաղթահարելով դժվարությունները, այսինքն նյութականությունը շատ էր։ Իսկ 2000-ական թվականներում երկուսը նշանակում է ապրել հեշտ, մտքի ուժով, կառավարելով ձեր իրականությունը։ Դրանք տարբեր մտածելակերպեր են։ Դա մարդկանց տարբեր հոգեբանության տեսակ է։ 2025 թվականից այս նոր դարաշրջանը իր դիրքը կամրապնդի։ Երկրի վրա եկող հոգևոր ալիքի քանակը կավելանա։ Մարդկանց քանակը, ովքեր կցանկանան ձեռք բերել էզոտերիկ գիտելիքներ, կշատանա։ Կան մարդիկ, ովքեր շատ են մտել հոգևորության մեջ, էզոտերիկայի մեջ, եւ կան մարդիկ, ովքեր շատ նյութական են։ Նրանք սովորել են, որ պետք է առաջ գնալ կամաց, օգտագործելով միայն նյութական գործիքներ։ Երկուսի մոտ էլ առանձնապես հաջողություններ չկան։ Նրանք, ովքեր միայն հոգևորության մեջ են, բողոքում են, որ գումար չունեն, չկա ստաբիլություն։ Նյութական մարդիկ բողոքում են, որ ամեն ինչ շատ դժվար է ստացվում, չկան թեթև ձեռքբերումներ, չկան հրաշքներ։ Պետք է սովորել միացնել հոգևորը նյութականի հետ, միացնել նյութական գործիքները ոչ նյութականի, էզոտերիկ գործիքների հետ։ Պետք է սովորել միացնել եղած գիտելիքները էզոտերիկ հոգևոր գիտելիքների հետ։ Ամեն տարին ունի իր որակները, իր էներգիան, իր նշանակությունը, բայց ամեն մարդ ամեն տարում ունի իր անելիքը, կապված իր ծննդյան թվից։ Մյուս հոլովակում կխոսեմ, թե ինչ տարի է 2025 թվականը ամեն մարդու համար։ Դուք հնարավորություն կունենաք հասնելու մեծ արդյունքների, միացնելով ձեր եւ 2025 թվականի էներգիաները։